Բարև ձեզ, ապրիլի 27-ին Լեռնահայաստանի հարյուրյա մեկի կապակցությամբ այսօր Իրավունք TV-ին հյուրընկալել է Գարեգին Նժդեհի դերակատար Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արտաշես Ալեքսանյանին։ Շնորհակալություն պարոն Ալեքսանյան մեր հրավերը չմերժելու համար։ Ես եմ շնորհակալ։ Ապրիլի 27-ին ուժեղ Հայաստան-Ռուսաստանի նախաձեռնությամբ տեղի կունենա Ֆիլհարմոնիայի դահլիճում երեկույթ նվիրված Լեռնահայաստանի հարյուրամյակին ձեզ հրավիրում ենք։ Պարոն Ալեքսանյան, դուք երբ կերտում էիք Նժդեհի կերպարը, ինչ էիք զգում այդ պահին։ Ճիշտ ասեմ, ես զգում էի, ինչպես որ հիմա եմ զգում, դավաճանված, լքված, վաճառված Հայաստանի Հանրապետության հասարակություն, որը որ իրա մեջ կարողացավ ենք անուշ գտնել, որպեսզի կարողանա իր հայրենիքը իր զավակներին չի ենթարկի ցեղասպանության։ Այնտեղ ֆիլմում դուք Նժդեհի բառերն եք ասում, որ երբեք չէի կարող պատկերացնել, որ իմ հաղթանակների համար ստիպված եմ արդարանալու։ Ես համարյա թե նույն բանն ասեցի, ես չեմ արդարանում, ուղղակի Նժդեհը շատ վրդովված և նեղացած էր հասարակությունից, որ չլսեցին և չընդունեցին, ու այսօր, որ գիտեք ինչն է ահավորը սարսափելին, երբ որ այսօր արժող-չարժող խոսում են Նժդեհից, Նժդեհի մտքերն են արտաբերում, Նժդեհի անվան տակ ելույթ են ունենում, ձևանում են իբր ազգային ուժեր, ազգային գաղափարախոսություն, ցեղակրոնություն եւ այլն եւ այլն, ու ամենասարսափելին դա է, ու ինքը ներողություն է խնդրել, որ այդ տեսակ հասարակությունն հասարակարգագոյություն ունեցել, որոնք որ ովքեր որ չկարողացան, չմբռնեցին ճշմարտության ճանապարհը, չկարողացան հասկանալ, ինքը դրա համար ներողություն խնդրեց, ինքը ներողություն խնդրեց այն հողի համար, այն մի բուռ հողի համար, որ արյունով էր ներկված, որ արյունով էր ներծծված, ինքը դրա համար ներողություն խնդրեց, ինքը խնդրեց ներողություն, որ ինքը իր հողի վրա կանգնած, իր հողի համար, իր ցեղի համար պայքարում է, բայց ցեղը թմբիրի մեջ է, ցեղը այսօրվա լեզվով ասած ու այսօրվա օրինակով որ բերենք, ամեն մեկը գտել է մի կոպիտ եմ ասելու լափաման, այդ լափամանից են օգտվում։ Երևակայիք նույն բանն էլ այսօր է կատարվում, պատմությունը կրկնվում է, ոչ մի նոր բան չկա։ 100 տարի անցել, բայց այսօր նորից Սյունիք վտանգված է, բայց մենք չունենք Նժդեհի նման հերոսներ, որ մեզ պաշտպանի։ Երևակայիք ունենք, ուղղակի մենք այն ազգն ենք, ովքեր սիրում են, երբ որ մարդը կմահանա, գնա մեռի, արի սիրեմ նա։ Մեր մոտ այդ կարգն է հաստատված, որը որ հիմարություն է։ Մարդուն պետք է կենդանության օրով կարողանաս գնահատես, կարողանաս հետևես, կարողանաս բարձրացնես, իսկ այսօրվա վիճակը Սյունիքի շատ նման է, որտեղ Նժդեհ ինքը Դավիթ Բեկյան ուղտի հետևորդ էր, այսօր գիտեք ինչ, եթե վերցնենք, այսպես ասեմ, հայրենիքի Արցախի 70%-ը վաճառված է, Սյունիքի 20-30%-ն է վաճառված, տրված, իսկ եթե մենք հանձնենք Սյունիքը և Արցախը, շատ մեծ իրաքաշով, շատ ծանր տապանակար կդնենք Հայաստանի վրա։ Ֆիլմում Նժդեհն է խոսում, Միջանցք, ինքն է արդեն հրամայաբար խոսում թուրքերից Միջանցքի մասին, իսկ հիմա հակառակն է, թուրքերն են մեզանից Միջանցքի հրամայական ներկայացնում։ Դա ասեմ, դա քաղաքական մեծ քաղաքականությունը, գեոպոլիտիկայա, որովից ես գաղափար չունեմ,
Գիտեմ, մենակ գիտեմ, որ դա մեծ քաղաքականություն է, մեծ գերտերությունների խաղա, բեմադրություն է, որտեղ որ Հայաստանին վերաբաշխված է մասսական տեսարաններից այն հող հանձնողի տեսարանը, տենց ասենք։ Մեր դժբախտությունների համար մենք ենք մեղավոր։ Մեր ամեն ինչի համար ենք մենք մեղավոր, որովհետև մենք չենք կարողանում միասնաբար լինել։ Գիտեք, ես ես վերջերս մի ասացված կա հայկական, երբ որ ասում է առաջ մորթուս, հետո որթուս, այ երբ որ մենք կմտածենք առաջ որթուս, թորանս, հետո մորթուս, այդ ժամանակ մենք կարող ենք ինչ-որ բանի հասնենք, որովհետև այսօրվա վիճակով, որ ոնց նայում եմ, ինչպես նայում եմ, տեսնում եմ, առաջնահերթ մտավորականությունն է գնացել, կտրվել Թումանյանից, Իսահակյանից, Չարենցից, Շառլ Ազնավուրից կտրվեցին, մի խոսքով Վիկտոր Համբարձումյանից կտրվել են, իրական առաքելությունից կտրվել են հանուն այս մի բաժակ ջրի և այն մի ափսե ճաշի, որը որ այդ օրվա իրանց հաճույքը, հակուրդը, ստամոքսի կտան, այդ դրա համար կտրվեցին։ Դրանով մենք վճարեցինք Արցախովի։ Մենք վճարեցինք շատ թամ, մենք վճարեցինք եռաբլուրով, մենք վճարեցինք պատերազմով, մենք վճարեցինք հողերը հանձնելով, շատ ահավոր սարսափելի բան է դա, երբեք չի կարելի, երբեք չի կարելի, հասկացենք ու հավատանք, որ այո, մարդը մահկանացու է, հասկանում ենք, ուշ թե շուտ մարդը պետք է մեռնի, բայց գերագույն հաճույքը մեռնելու որն է, երբ որ դու պայքարում ես քո հայրենիքի համար, երբ որ դու այդ ամեն ինչը անում ես քո հայրենիքի համար և դա մնալու է դարեդար, ոչ թե այս մի լապը լապեցիր, վերջացավ, կյանքը ավարտվեց ու գնացիր կորար, ոչ ազգի համար բան արեցիր, ոչ քո ընտանիքի համար բան արեցիր, ոչ քո երեխու, ոչ քո տորան և այլ, ոչ մեկի համար ոչ մի բան չարեցիր։ Չի կարելի այսօր, մտավորականությունը պետք է շարժվի, պետք է լինի լոկոմոտիվի դերում այսօր մտավորականությունը։ Բայց այսօր համարյա լուր են մտավորական, շատ քչերն են խոսում, շատ քչերն են խոսում ու ցավալի է։ Հարցազրույցների նույնիսկ շատ քչերն են համաձայնվում քաղաքական թեմայով։ Ես քաղաքական թեմայով չեմ խոսում։ Չէ, եթե խոսում ենք երկրի մասին, մշակույթի գործիչներից կան գործիչներ, որոնք չեն համաձայնվում այդ թեմայով խոսել, բարձրաձայնել։ Այս երկիրը մերն է, մենք ապրում ենք այս երկրում, այս երկրում կատարվել է ամեն ինչը, ինչ որ չափով վերաբերում է նաև մեզ, մենք պարտավոր ենք խոսել, դա մեր պարտականությունն է նաև, եթե դու վերցել ես քո ուսերին մտավորականից, մտավորական լինելու առաքելությունը, դա հասկացել ես, որ ի վերուստ քեզ տրվել է դա, ուրեմն դու պարտավոր ես դա անել, իսկ եթե դու փողով ես առել, ծանոթով ես առել, դարեդար շարունակ մենք Տիգրան Մեծից հետո մի բուր այս հողի վրա միշտ տենց ենք ապրել, էլ այդ տեսակ ենք ապրել, որ այսօր այսօրին ենք ասել, միշտ խոսացել է փողը, բարեկամը, ծանոթը, մեջքը և այլ, իրական առաքյալները, իրական առաքելությունով եկածները իրանց միշտ մտցրել են անկյուն, փակել են Նժդեհի պես բանտերում, Փարաջանովի պես բանտում փակել են, չեն թողել և այլն և այլն, օրինակներ շատ կարող են բերել։ Բայց այսօր այդ պահը չի, այսօր այն պահն է, որ պարոնային մտավորականներ, պետք է դուք առաջնորդեք հասարակությանը, ժողովրդին և ազգին, այլապես ձեր առաջնորդը չի լինի, ոչ Թումանյանը, ոչ Դեմիրճյանը, ոչ Ռաֆին, ձեր առաջնորդը կլինի օրվա վարչապետը, օրվա նախագահը, և այլն, և այլն, և այլն։ Այսօր ասել ենք այն օրվան, նույնիսկ թատրոններն են արգելում ներկայացումներ, երբ որ տեսնում են իրենց կերպարը։ Դա, ես չգիտեմ, դա ինչ-որ բարդույթների հետ է երևի կապված, որովհետև խորհրդային միությունը, որ խորհրդային միություն էր, այն ժամանակ ներկայացումը, օրինակ ես մասնակցել եմ Պեպո ներկայացման Սունդուկյանում, Խորեն Աբրամյանի բեմադրությամբ, Դեմիրճյանը իրանք չարգելեցին, ասեցին, այս մասը փոխեք, ոչ թե արգելեցին, ինչ է նշանակում արգելել ներկայացում,
Վահրամ Սահակյանի ներկայացումը, դա սատիրա է, դա իրատեսակն է, ընդհակառակը, գիտեք ինչ կա, եթե խոր իմաստ լինի այդ օրվա իշխանությունը, կառավարությունը և ղեկավարությունը, եթե խոր իմաստ լինի, ընդհակառակը, ինքը կֆինանսավորի, որպեսզի այդ տեսակ ներկայացումը շատ լինեն, նայեք տեսեք հետաքրքիր բան եմ ասում, այս ջուրը եթե մենք մի թափ տանք, ինքը գազ կունենա մեջը, չէ, այսի ժողովուրդն է, հասարակությունն է, այս բերանը պետք է բացես, որ այդ գազը դուրս գա, իսկ այս բերանը կարաս բացես այդ ներկայացումներով, դու կարաս մարդկանց միջից այդ փոքսը, հոքսը, սաղ այդ ամեն ինչը վրդովմունքը, այդ ներկայացմանը, որ նստած նայում է, ծափահարում է, համաձայնվում է նրա հետ, այդ մարդը թուլանում է, ինքը նորից պետք է ուշ հավաքի, լսի քո խաբեբայությունը, որպեսզի հետո դուրս գա քո դեմ։ Իսկ այս տեսակ բանով ընդհակառակը շատ ավելի շատ են գրգռում մարդկանց։ Դա չիմանալու պատճառը, դա չհասկացողի բանը, մտածելակերպը ու գործողությունը։ Ոնց կարելի ներկայացում արգելել, ոնց կարելի կինոն արգելել, արգելես ժամանակին Փարաջանովին արգելում էին, չէ՞, նրան գույնը, Տարկովսկուն էին արգելում իր ֆիլմերը, բայց հետո տեսան, որ չէ եղբայր, եկան հասան այն աստիճանի, որ հասկացան, որ մի հատ ժամանակին բան կար, պապիկ կար, Լենին պապիկ էր կոչում, ասել էր, իսկ սեղ իսկուս Վարժնեշի միավելի այդ կինո, ամենակարևորը կինոն է, այսինքն կինոն ինչ է, դա բանի գովազդի միջոց է, տվյալ ինչ-որ, չգիտեմ, միտքը գաղափարը և այլն և այլը, կամ այսօր, որ իսկ կան մենք բան սարքեցին համացանցում և Ամերիկայում, համերա հայերը քեֆ սարքեցին, Բայդենի բանը, արտահայտած բառը, հարակապակցությունը։ Բայց դա չի ճանաչեցի, ուղղակի ասել է ինքը։ Չէ, ներողություն, բայց իրանից առաջ Ռոնալդ Ռեգանն էր ասել, ու ինչ փոխվա մինչև այսօր, բայց ինչի Բայդենը այս 44 օրվա պատերազմի ժամանակ մի հատ ձեն չհանեց, մի հատ օգնություն չարեց, այսինքն այստեղ քաղաքական նկատառումներ կան, չէ, այստեղ քաղաքական գործոնն է խոսում։ Է, հա, Ռեգանն էլ ասեց այն ժամանակ, ինչ եղավ, ոչ հողերը տվին, ոչ փողերը տվեցին, է, հիմա էլ ասեց, ինչ է, ճանապարհ են ուզում, հա, եվալ, եվալ են։ Ժամանակին նաև նազար-նազար միջևեր ներկայացումներ գնալու։ Կամերային, այո։ Հիմա այդ այլ են արգել, նազարի կերպարում կան մարդիկ, որոնք իրենց տեսնում են, բայց նազարը միշտ եղել է, նազարներ միշտ են մենք ունեցել։ Դե երբ որ Դերյանիկ Դեմիրճյան կարդային, չէին են բանանի վրդովի էլի, իմանայի, որ նազար, պետք է գան նազարները գնան։ Ես ինչ կուզենամ, ես կուզենամ, որպեսզի ես, չնացի մի չեմ հավատում, ասում են ինչ-որ Նիկոլ Փաշինյան հրաժարական է տվել, բայց ժպը-ի ասեցին, ժամանակավոր պաշտոնակատար, այդպես չի լինում, սա այդպես չի լինում, դա իրավունքի օրենքի մեջ չի տեղավորվում, հրաժարականը Լևոն Տեր-Պետրոսյանն էր, որ հրաժարական տվեց ու գնաց, ոնց թե ես հրաժարական եմ տալիս, դառնում եմ ժպը, սա ևս մի փոշիա, թոզա փչվում է նաև էլի հասարակության ժողովրդի աչքերին, և հետո գիտեք ինչ, ցավալի բանը, բայց բոլորը իրար հետ կապված են, սկսած Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Նիկոլ Փաշինյան, այդ ամբողջը բոլորը կապված են իրար հետ, այսօր ստեղծվել է պահ, երբ հայ ազգը, ազգը, հայ ազգը հնարավորություն ունի ընտրելու իրական հայ, որը կմտածի հայի մասին, հայի ոտքի տակի հողի մասին կմտածի, իր ընտանիքի պես կվերաբերի, այսինքն, ասելիքս որնա, այսօր հնարավորությունը մի եթե, որ ես չիտեմ, վաղը ժպյով կարելի է ընտրություններին շատ մեծ գումարներ ծախսել և բաներ անել, ընտրությունը հաղթել, որոզ է այդ տեսակ չի լինում,
ժպը չկա, գոյություն չունի այդ տեսակ բան։ Ժողովուրդը, հասարակությունը եւ ազգը հիմի մեծ հնարավորություն ունի, եթե իրականանան այս ընտրությունները, ազգը, ցեղը հնարավորություն ունի ընտրյալներ ընտրի ազգային ժողովում, իր ընտրյալներին, որոնք որ իրականում կծառայեն։ Եվ ամենասկզբից օրենք պետք է հանեն, առաջի օրենքը պետական պաշտոնյան, եթե մեկ տար անգամ մեկ ստորակետ սուտ ասեց, ուրեմն իրան կախաղան, կամ սպանել, կամ կախաղան անել, խաբել չկա ժողովրդին, ոչ մի խաբել, օրենք ես հանում, խաբելու համար, ոնց է, գողության համար էս հոտվածը, խաբելու համար էս հոտվածը, ես օրինակ եմ բերում, միգուցե չկախենք, այլ գնդակահարենք, կամ չգնդակահարենք, այլ ունեցված կբռնագրավենք, եւ այլ, եւ այլ։ Առաջի օրենքը, որ չխաբեն հասարակությանը, ազգին չխաբեն, այդ օրենքը հանեն ու մտնեն ազգային ժողով, հլը տեսնեմ որ մեկն է սուտ խոսելու։ Բայց չեն առաջադրի առաջին հերթին իրենց իմանալով։ Դրա համար պետք է այն տեսակ մարդիկ ընդրվեն գնան ազգային ժողով, որոնք որ կներկացնեն ազգի բախն ու ճակատագիրը, ոչ թե Տիգրան Մեծից թողած այս մի բուրը։ Մենք բոլոր ժամանակներում բան ենք արել, առաջ որդուս ա եղել, առաջ մորդուս ա եղել, հետո որդուս են ա եղել, դրա համար մնացել ենք մի բուրը։ Դուք ասացիք կան նրդեհի կերպարով մարդիկ, բայց մենք չենք տեսնում քաղաքական դաշտում նման դեպքեր, դեմքեր չկան այդպեսի։ Ես ցավում եմ, որ չեք նկատում, ես նկատում եմ, պարտադիր չի Հայաստանում, օրինակ ինչի Հայաստանում մենակ, Հայաստանը բոլոր հայերի հայրենիքն է, կամ այդ ինչ հիմար օրենքներ են, հայը բոլոր երկրներում աշխարի վրա էլի մնում է հայ իր հայրենիքով, ինքը այնտեղ շատ հաջողված է։ Օրինակ ես կուզենայի Ավստրալիայի բաններ, մյա դեպուտատ հայկին ունենք, դոլի վարչապետն անդեղի, ես կուզենայի ինքը գար վարչապետ, վարչապետուի, ես կուզենայի կին լիներ վարչապետուին, որովհետև կինը ինքը գիտի իր ընտանիքը պահել, իր երեխին պահել, իր օջախը պահել, զարգացնել եւ այլն տիրություն անել, տղամարդը բեզալաբերնի է, ինքը մի քիչ սենց է, իր կինը վայից ինից է, էլի բանա, ինքը մարդն չող է, իր ձակին, որ հանկարծ գա ինչ-որ մեկը ուզենա բան անի, սենց իր եղումներով ճանկերը կգցի, աչքերը կանի, դե համար այսօր մեզ պետք է կին վարչապետուի, իսկ նախագահ, հետո կասեմ ով կլինի նախագահ, ում է պետք ընտրել նախագահ, ես ունեմ իմ թեկնածու նախագահի։ Каждый кузнецова его счастье. Դրա համար եմ ասում, մեր ամեն ինչի մեղավորը մենք ենք։ Նշտեն։ Բոլորն են մեղավոր ենք։ Մենք բոլորս մեղավոր ենք, որ ունենք այս տեսակ ունեցել ենք 88-ից մինչև այս տեսակ կառավարություն ենք ունեցել։ Մեղավոր ենք, որ չենք բարձրաձայնել, բայց ես միշտ բարձրաձայնել եմ, ես իմ կռիվը միշտ տվել եմ, թե պատերազմի դաշտում, թե գրելով, թե իմ դերերով, միշտ ես եղել եմ իմ ազգի կողքին, միշտ ես ճշմարտությունն եմ քարոզել, իմ ելույթը Սարդարաբադի ճշմարտության վերաբերյալ, հենց այնպես չէր Սարդարաբադում, եւ ուզում եմ ասել, որ հարգելի ազգ, հարգելի ցեղ, Սարդարաբադի իմ ելույթը հենց այնպես չի, ու այսօր եթե գնաք ընտրությունների, դա Սարդարաբադի ճակատամարտի նման ճակատամարտա լինելու, կամ կլինեն, կամ չեն կլինի, կամ էլ կլինենք ինչպես որ կանք, առավել եւս ավելի վատ։ Ստի կեղծիքի թագավորությունը մոռելով, այսօր եթե վերցնենք թագավորության մասին, ասացիք, հիշեցի, շատ կարևոր է Նժդեհի գաղափարախոսություն, ասեմ, հասարակության վերադաստիրակությունը, պետք է վերադաստիրակել հասարակությանը, պետք է կարողանաս հասարակությանը բացատրես, ասես, որ այս տեսակ այդ, սա սենց է, սա անենց է, սա սև է, սա կարմիր է, սա կապուտ է, սա կանաչ է, ոչ թե մենակ դնես սևի մեջ, ասես սրանք սև են, ես է դնես սպիտակ մեջ, ասես սրանք սպիտակ են, պետք է մարդկանց աշխատել, մարդկանց հետ, ոչ մեկ չի սիրում աշխատել, բոլորը պատրաստ են ուզում, այդպես չի լինում,
Իսկ մեր ազգի փրկությունը, այո, կախված է մենակ երիտասարդությունից, երիտասարդությունից է կախված այս ազգին դարձնել, կամ թագավոր, կամ թափառական, միմյան երիտասարդները։ Ցանգերության մշակույթի սպորտի փոխնախարարը նշտեին ֆաշիստ էր անվանում, նման այդ հոգեբանության դա։ Ես դեռ անդրադարձել եմ այդ թեմային, ես գրել եմ դրա մասին ու մեջբերումներ եմ արել, ուղղակի եթե չգիտես, իզուր տեղին չես քեզ խայտարակում քո անգրագիտությունը ցույց տալիս ու դու էլ զբաղված ես այդ պաշտոնում։ Միգուցե գիտի, ուղղակի մտածված է, դա։ Որ ինչ լինի։ Նշդե իմացողները բոլորն էլ գրեցին, որ դու անգրագետ մարդ ես, դու չգիտես ինչ ա։ Նշդե ինքնի ա վերանով էլ ասում, որ փոշու այդ դարերի փոշուց հանում ա ինքը ազգի կենսագրությունն ա անում, փրկում ա, փոշին ա այդ մեծ հաստ գրքի վրա այդ մաքրում, երբեք փոքր ազգերի թեկուզ և նացիոնալիզմը, փոքր ազգերի, դա նացիոնալիզմ չէ, դա ուղղակի գոյի պայքար է։ Հələ հիշեք, պատմություն հիշեք, ինչքան մեծ ազգեր են գոյություն ունեցել, ինչքան մեծ պետություններ են եղել, որոնք չեն կարողացել իրանց ցեղի պայքարը տանեն, վերացել գնացել են։ Այս մարդը իր ցեղի պայքարն էր տանում, որ իր ազգը գոյա տևի, որ չմահանա, որ այսենց ծվեն-ծվեն չլինի, որ տապանակար չդնեն հայոց երկրի վրա։ Ռուսաստանի հետ ինչպես եք տեսնում մեր ապագան։ Դե ամեն մարդ մի ձևի է տեսնում կապերը, բայց ես ուղղակի ուրիշ բան եմ ասեմ, հետո կանրանամ ձեր հարցին։ Օրինակ երբ որ 95 թվականին, հենց նույն ձեր հարցին ա վերաբերում, Ռուսաստանը ընդունեց հայոց ցեղասպանությունը, Պուտինը էլ 100-ամյակին հելավ եկավ, ինչ այդքան ոգևորված չէր Հայաստանը։ Ինչ է Բայդենի մի հատ նախադասություն, ասեց, այս ինչ ոգևորություն ապրեցին։ Ախր գիտեք ինչն է հետաքրքիր, որ արդեն համարում են, որ ընդունվել է ցեղը։ Ո՞վ ասեց ընդունվել, հլ կոնգրես կա, հլ սենատ կա, հլ հազար ու մի հարց կա։ Ո՞նց թե, ինչն ընդունվել։ Էլեն կրկնում, Ռեգանը ասեց նույն բանը, ասեց Ռեգանը, ու ինչ եղավ։ Կոնգրեսը չհաստատեց, սենատը ընդ դեմ էր մեծամասնությունը եւ այլն եւ այլն։ Ինչի մասին է խոսքը։ Հարցին ոչ խորքային ենք մոտենում, միգուցե դրանից։ Գիտեք ինչ, սենց ձեր հարցին ես տեսակ պատասխանեմ։ Ես եմ Պողոսնա Պետրոսնա, իմ հարևաններն են։ Այս հարևանը ինձ դրընկից է, իսկ սրան գնալու համար ստեղ մի հատ գյոլ կա, ստեղ մի հատ լիճ կա, պետք է այս լիճը նավակով գնամ, նոր այս հարևանին ձեն անեմ։ Մամերձ վիճակի մեջ է Պողոսը, հիմի ո՞նց է, այս հարևանին ավելի շուտ ձեն կա անես, թե այն հարևանին։ Ես ձեր հարցի պատասխանը տվեցի, չի կարելի ապրել ջայլամիպես այս գլուխ ավազների մեջ։ Ես օրինակ ունեմ խորհրդային միության կրթություն, ավարտել եմ Մոսկվայում իմ ինստիտուտը, շատ մեծ բավականություն ու և կրթություն եմ ստացել ռուսական դպրոցներից, բոլոր տեսակի դպրոցներից, ոզմալ լինի բալետ, արվեստ, դերասանություն, կինո, չգիտեմ, ռեժիսուրա, նկարչություն, ամեն ինչ, կրթություն, կրթություն գիտեք ինչ բարձր մակարդակի վրա էր։ Ես չեմ ասում այն խորհրդան միություն վերադառնա բան, բայց խելացի մարդը ամեն տեղից մի բան կվերցնի, կվերց, ստեղ կրթությունն ու առողջապահությունը շատ բարձր մակարդակի վրա էր, որտեղ ձերի էր, համ կրթությունը, համ առողջապահությունը, մարդիկ իրանց ընտանիքները, իրանց երեխիկը համ կրթությունն էին ձերից ստանում, համ առողջապահությունն էին ձերից ստանում, հələ դրան գումարածել մի բան էլ մարդկանց ուղարկում էին հանգստանալու, պիոներական ճամբարներ էին ուղարկում քո երեխին, Պողոս երեխին, այս մարդիկ գնում էին ծովափ հանգստանալու։ Ես չեմ ասում վերցրա այն ամենավատը, բեր նորից ստե կրկնի, չէ, խելացի ես լավ բաները վերցրա, ասում այի խելացի գարը յոթ մոր ծից կծծի, հիմի խելացի եք, արեք, աշխատեք, ստեղից էլ վերցրա, անդեղից էլ վերցրա, անդեղից էլ, ինչ ա նշանակում Ռուսաստանի հետ կամ Ամերիկայի հետ, չէ եղբայր, ես ես եմ, ես Հայաստանն եմ, ես կայանալու եմ, կայացել եմ ու ուժեղ եմ, ով ուզում ա թող գա հետս ընկերություն անի, հետս կուզես ընկերություն անես, Ռուսաստան, արի ընկերություն անենք, Ամերիկա կուզես հետս ընկերություն անես, արի իրար հետ ընկերություն անենք, բայց հլը դու կայացի, դու հլը կայացի, դու մի եղին ապաստակ,
Մի էլին ապաստա, դու հլը դարի վագր, այրուս դարի, դարի հասկա, իվ որ կողքից նայող ասայմ արդ, ես Հայաստան, ես ով այմ արդ, լիտանք մյատ նայինք դրանց հետ, լավ չուր թապով մարդիկ են էրևում, էլի, ջիգյարով, հոգով ուժեղ, ընգնա հետ ներ ընգերություն անենք, ինչ աղե որ։ Դուք այդպես եք ասում, բայց այսօր մեր գերիների հարցը մենք Ռուսաստանից ենք, չգիտես ինչի պահանջում, մենք մեր էլի մեր մեջ չենք տեսնում։ Ուրեմն ասել եք, ինչա ցավը տան։ Մենք պետք է ուժեղ լինենք, որ չգնաց։ Պետք է որոշի մեր հարցը, թե մենք չգնաց ուրիշի դռները, ասես իմ հարցս լուծի։ Եթե դու ունակ չես, իղբայր, թող ով որ ունակ ա, թող նա գա, անի այդ ամեն ինչը։ Աթորը քաղցրե։ Դե աթորն էլ բան է, էլի, այսօր ձերը դա եկուցել էլ չասեմ, որ տեղ է, խիարի նման բան է, էլի, բա ինչ ասեմ, բա դրա մասին չի խոսքը, աթորի մասին չի, աթորակրիվի մասին, մի փոր հացի մասին չի խոսքը, խոսքը հայրենիքի հողը, հայրն ու ջուրը, պահելու մասին է խոսքը, որը որ այսօր մենք 70% տվեցին, դարերով տվել ենք, այդ ստամոքսի, աթորի, կրվի, այդ մի փոր հացի համար դարերով Տիգրան Մեծից հետո սենք ստալով գալիս ենք։ Նստած ենք աթորի ծերին, որ աթոր է ուզում, թողի մտածի, որ աթորի ծերին է նստած։ Վաղը միսօր այդ աթորն էլ ենք աշելու դագից, ինքը ընկնելու է խոր անդունդը։ Ոնց թե կարող է պատահի ինքը այդ աթորի վրա։ Եկա, աթորն էլ կգրավի, հողը գրավելով գալիս է։ Դու աթորն էլ կգրավի, դու կնգատ էլ կգրավի, երեխուտ էլ կգրավի, սենց գրավելով գնալու է ասնի է, պան Թուրքիզմի ծրագրով ես իմ ուր ասնի։ Վազգեն Սարգսյանի խոսքերը հիշեցի աթորի կրիմի արեք, կրիվ արեք հողի, որ այդ աթորը դնելու վրա տեղ լինի։ Հա, թերևս շատ լավ բան է, ասացված կա։ Հա, այդ հողի համար պետք է կրիվ անես, որ այդ աթորը դնելու տեղ ունենաս, այսքան բան։ Շնորհակալություն հաղորդման մասնակցելու համար։